անցած տարվա վերջին Բայրամովի ամփոփիչ, Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովի ամփոփիչ ասուլիսը, որտեղ նա ասաց, որ մինչև TRIPP-ի կամ այդ Զանգեզուրի միջանցք ինչ կոչում են իրենք, վտանգավոր անհասկանալի անունով, վերցնելով հայկական անունը, ավարտին չհասցվի, որևէ պայմանագիր չի կարող ստորագրվել։ Այսինքն ակնարկներ արդեն, որ կարող են այլ պայմաններ, նախապայմաններ ավելացվել, կան, եւ ես ուզում եմ հիշեցնել, որ օգոստոսի 8-ին, երբ նախաստորագրվեց, Ալիևը դրանից անմիջապես հետո դուրս եկավ եւ իր հարցազրույցում ասաց՝ հիմա արդեն հայերը պարտավորվել են Դոնալդ Թրամփի մոտ սահմանադրություն փոխել, այսինքն այդ միջնորդությունը փորձում է օգտագործել որպես ճնշման գործիք։ Ես իհարկե ես եւ դուք հոյակապ գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը դա անելու է, նա արդեն ստանձնել է այդ պարտավորությունը, ընդ որում ինչքան էլ փորձեն կոծկեն, սվաղեն, գաճեն այդ ամբողջ գործընթացը, 2018, 18, 19 թվերին ես եմ եղել այդ խմբակցությունում, այնտեղ երբ կար սահմանադրության փոփոխության մասին խոսակցություն, դա բոլորովին այլ բանի մասին էր, դա սուպերվարչապետական համակարգը վերացնելու, դա այդ checks and balances ոնց որ փոխզսպման եւ հակակշռման մեխանիզմներ։ Այո, շնորհակալություն, այդ մեխանիզմների հետ կապված ավելի ժողովրդավար եւ ավելի ինստիտուցիոնալ պետության կառուցման մասին էր։ Հիմա խոսքը անկախության հռչակագրից փաստացի հրաժարվելու, հղումը սահմանադրությունից հանելու եւ դրա հետ կապված, այսինքն Ալիևի այդ սահմանադրությունը Ալիևի սահմանադրությունն է։